Դառնալ միլիոնատեր միայն աշխատավարձով և հասարակ աշխատանքով։ Եթե կարծում ես, որ հնարավոր չէ, ուրեմն չես լսել Սիլվիա Բլումի պատմությունը, ով քարտուղար լինելով 652 դոլարը դարձրեց 9 միլիոն։ 67 տարի Սիլվիան որպես քարտուղարուհի աշխատեց Ուոլ Սթրիթի իրավաբանական մի գրասենյակում։ Այդ ժամանակ քարտուղարները պատասխանատու էին նաև տնօրենների հետ միասին գործարքներ կազմելու և կատարելու հարցերում։ Ուստի, երբ տնօրենը որևէ կազմակերպության բաժնետոմսեր էր գնում, Սիլվիան ուշադիր հետևում էր բոլոր ներդրումային գործարքներին և կրկնում էր պորտֆելը շատ ավելի փոքր գումարով։ Բաժնետոմսերից ստացած դիվիդենտները ծախսելու փոխարեն Սիլվիան կրկին դրանք օգտագործում էր ներդրումների մեջ, արդյունքում բարդ տոկոսն իր դերը խաղաց։ Միևնույն ժամանակ, նա շարունակում էր ապրել հասարակ կյանքով, օգտվելով մետրոյից և մնալով հասարակ վարձով բնակարանում։ Անգամ Սիլվիայի ընկերներն ու ընտանիքը գաղափար չունեին նրա կարողության չափի մասին։ Երբ եկավ թոշակի անցնելու ժամանակը, տնօրենը որոշակի գումար առաջարկեց Սիլվիային երկար տարիների աշխատանքի դիմաց շնորհակալություն հայտնելու համար, սակայն Սիլվիան հրաժարվեց։ «Ի՞նչ եմ անում, եթե արդեն մի քանի միլիոն ինքս ունեմ»։ Հետագայում նա համարյա ողջ գումարն ուղղեց բարեգործության։ Ուղարկիր տեսանյութը ընկերներին, ովքեր կարծում են, որ ցածր աշխատավարձով հնարավոր չէ ֆինանսական կայունության հասնել։ Հետևիր մեզ՝ ֆինանսների մասին ավելին իմանալու համար։